Արևմտյան Հայաստանի Հանրապետության Պետական Հեռուստականների Հեռուստականթողարկումն է բարձրացին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության 36-րդ նիստամակի մեջ քնիքայի մշակույթի ներգրավման եւ հաստատիկ հարցերու շուրջ։ Հայ-փախստականների ողբերգական ճակատագիրը այն թափ 1909 թվական COP29-ը փակվել մեր սկանդալ։ Հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող եւ ավերակրող հիմնադրամը 55 տարեկան է։ Ախլքալակի քաղաքային տրանսպորտին խնդիրը դեռևս անլուծելի է։ Արման Թաթյան հերվորդի համասահանի մեջ ներկայացուցած է Արցախի եւ Հայաստանի դեմ ադրբեջանական ագրեսիայի փաստերը։ Գյանքեն հրացած է Ֆրանսիայի հայտնի կոմպոզիտոր Կարպիզ Աթիկյան։ 23 հոկտեմբեր կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական 36-րդ նիստին ընթացքը ներկայացվեցավ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Ղաբրամյանի ելույթները ՄԱԿ-ի ՓՆԻԿ ժողովուրդներու հարցերով մշտական ֆորումի մեջ Արևմտյան Հայաստանի ՓՆԻԿ հայ ժողովրդի եւ խորհրդարանի շուրջ։ Ելույթների մեջ շեշտադրվեցան Արևմտյան Հայաստանի բնիկային մշակույթը, ավանդույթները, ապրելակերպը եւ Քենեդի ռեսուրսները, որոնք հայերը ներկայացուց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախակա Նելի Հարությունյան։ Նիստին ավարտը քննարկվեցա նաեւ շարքը ընթացիկ հարցեր։ Լուսանեգարի մեջ պատկերված են հայ փախստականներ այն թաբին մեջ 1909 թվական 24 հունիս։ Այս պատկերը գարդացոլ է հայ ժողովրդին ցավալի ճակատագիրը, երբ անոնք ստիպված էին ձգել իրենց հայրենի օջախները թուրքական բռնապետության եւ աքսորին արդյունքը։ 1909 թվական դեղ ունեցան բազում զանգվածային չարթեր եւ հալածանքներ, հատկապես Կիլիգյան Հայաստանի մեջ։ 24 հունիս արված լուսանեգարը կարդացոլ է այդ փախստականներու ծանրթրությունը։ Այս ժամանակաշրջանը հատկապես Հադանայի կոտորածները ցույց կտան, թե ինչպեսի տարապանքներ են գրած հայերը փախվելով դեղահանման եւ ծանր փորձություններու։ Մինչպետությունները համախումբ ընդդեմ կլիմայական արտահրավերներու ողջունելու է իսկապես անընդունելի գլակ COP29-ին անցկացումը փակվում է ջիփերը ոչինչ չէ պատահած կնշե Quest France խմբակի ժառանգած Emmanuel Yuten։ Անկընդ գծել է որ աս հանցավորը բռնապետությունը գիրականաց ethnic զդումներ կպահի հայկերիները կտանջե եւ կսպանե անոնց կջնշե ընդիմադիրները եւ լրագրողները սպառնալով արևելյան Հայաստանը։ Փակով որ նախաձեռնած է 120,000 հայերու բռնի դեղահանումը իրականացնի էթիկ զդումներ եւ կոչնչացնի հայկական մշակութային ժառանգությունը։ Ժամանակն է որ միջազգային առաջնորդները ստիպեն Ադրբեջանը պատասխան տալ մարդու իրավունքներու խախտումներու համար։ COP29-ը չպետք է լադ երկրի անպաշելիության խորհրդանի շարի միջազգային պատասխանատվության հնարավորություն։ Գերմանիա Աախեն քաղաքին մեջ 55 տարի առաջ ներդրված հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող կազմակերպությունը ներկայացրի գործունեությունը գշարնակ եվրոպեական հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամ։ Կառույցին առաքելությունը պատմական Հայաստանի մեջ գտնվող հայկական հուշարձաններ ուսումնասիրություն ու վավերագրումներ։ Հիմնադրամը կզբաղվեր նաև Հայաստանի եւ Արցախի հանրապետություններով տարածքը գտնվող մշակութային ժառանգության վերանորոգմամբ եւ պահպանմամբ։ Հիմնադրամի համադնորեն Ռաֆիկ Քորթոշյան գսել, որ 2020 թվական 44-օրյա պատերազմ են եւ 2023 թվական Արցախի արտակաղթային յետք պատկերը կտրուկ փոխված է։ Ախրքալակի մեջ տրանսպորտի խնդիրը շուտ վնեք անհանգստացնի բնակիչները։ Հասարակական տրանսպորտի բացակայությունը կսահմանափակի գյուղաբնակներին դժվարացնելով մուտքը կրթական, բժշկական եւ այլ կարեւոր ծառայություններ։ Փաթիաս ամսխեջ ավախքի համասան ուսանողները նույնպես տրանսպորտի դժվարություններով պատճառով ստիպված են մեծ խոմաներ ծախսել կամ տեղափոխվել քաղաք։ Չնայած 2022-2023 թվականներուն արվող քայլերը տրանսպորտի հարցերը թերևս լուծում չի ստացել։ 2023 թվական սակերբուլոն հաստատեց մոնիտորի պալ տրանսպորտի գաղափարը, սակայն 2024 թվական բյուջեի ֆինանսավորում չնախատեսվեցավ։ Արևելյան Հայաստանի մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթյան Հարվարդի համալսարանի իրավունքի դպրոցի մեջ դասախոսության ընթացքը ներկայացուցած է Արցախի եւ Հայաստանի դեմ ադրբեջանական հանցանքներու փաստերը, ռասիստական եւ հայադյաց քաղաքականության լիարժեքը վկայի հայ ժողովրդի նկատմամբ ադրբեջանական իշխանության առկա եւ շարունակվող ցեղասպան մտադրությունն ու պատասխանատվության պարտադիր անհրաժեշտության մասին։ Ֆրանսիայի մեջ Արևելյան Հայաստանի դեսպանությունը գահայտնի է, որ Գյանքեն հեռացած է Ֆրանսիայի հայտնի կոմպոզիտոր երաժշտագետ Սիփան Գոմիդաս երգչախումբի հիմնադիր եւ երկարամյա ղեկավար Գարբիս Աբրիկյան։ Անքնադելի է մեծանուն կոմպոզիտորի ինտերը Ֆրանսիայի մեջ եւ անոր սահմաններեն թուրս հայկական մշակույթի տարածման գործին մեջ։ Իր հիմնադրած Սիփան Գոմիդաս երգչախումբին հետ Գարբիս Աբրիկյան ավելի քան 50 տարի աշխարի տարբեր երկրներում մեջ ներկայացած է հայկական երգն ու երաժշտությունը։ Առանձնահատուկ հիշադակության է արժանի անոր գողմեն ամբողջականացված Սասունցի Դավիթ Ծիրունդը, օրատորիան Բարսեղ Կանաչյանի էսքիզներուն հիման վրա։
Գարբի Սաբրիկյան ծնած է 1926 թվական Եգիպտոսի Ալեքսանդրա քաղաքին մեջ, 1940 թվական հունին հիմնած է համազգային երգչախումբը, որը Եգիպտոսի մեջ հանդես է եկած բազմաթիվ համերգներով։ 1933 թվական տեղափոխված է Փարիզ, իսկ այդ ժամանակ անց հիմնած է սկսած է ղեկավարել Սիփան Գոմինդաս երգչախումբը մեծ հաջողությամբ հանդես գալով միջազգային բազմաթիվ հեղինակավոր թեմերու վրա։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարյավ։